Սիրված դերասան Խաչատուր Հունանյանը շարունակում է քաղցկեղի դեմ պայքարը։ Գերմանիայում երկարատև բուժում, բազմաթիվ դեղահաբեր, ցավեր, երկար ճանապարհ, որը խոստանում է լինել արդյունավետ։ Ահա այս ամենով էլ Խաչատուր Հունանյանը կիսվում է իր սոցիալական էջերում, պարբերաբար իր հետևորդներին պատմելով իր անցած ճանապարհի մասին։ Այս անգամ էլ Խաչատուր Հունանյանը պատմել է այն մասին, որ այցելել է եկեղեցի աղոթելու և իր, և իրեն օգնած ու իր կողքին եղած մարդկանց համար։ Հոլովակը բավական հուզիչ է, առաջարկում ենք լսել այն։ Չող ջան, եկել եմ Սուրբ Նեկտարիուս եկեղեցի, հունական, հայերին շատ հայտնի Լոս Անջելեսի։ Ոնց որ դուք եք իմ համար աղոթում, ես էլ եկել եմ համ իմ, համ ձեր բոլորի համար աղոթելու։ Ողջույն բոլորիդ, հուսամ բոլորդ լավ եք։ Երկու բան կար, ասացի իմ հետևորդների ու բարեկամների հետ կիսվեմ։ Մի քիչ կուրախանանք, մի քիչ էլ կտխրենք։ Ուրեմն, կապված քիմիայի դեղերի հետ, երբ որ մարդը քիմիայի դեղեր է ընդունում, ուրեմն անսպասելի ցավեր կարող են առաջ գալ։ Երկու օր առաջ տենց բան եղավ իմ հետ, որովայնի շրջանում շատ սուր ծակող ցավեր եկան, շատ, շատ սուր։ Որոշեցի գնամ Բրբանկի Saint Joseph's հիվանդանոց, որպեսզի ստուգվեմ, հասկանամ ինչ է, հանկարծ բարդույթներ չլինեն, մյուս։ Ու նկարեցին այդ հատվածը, իհարկե ցավազրկող չէին տալիս, գալարվում էին ցավերի մեջ, հետո նախ առաջի սխալ բանը դա է, որ մարդը ցավերի մեջ սպասում է 6 ժամ ու ոչ մեկ չի գալի ասի ոնց ես, ինչ եղար, բա եկել ես տե։ Պետք է սպասես հերթդ գա, в общем, կապ չունի, ուզում ես մեռի, պետք է մեռնես, տենց է։ Ամեն դեպքում մենք դրան սովոր ենք արդեն, այսքան տարի ԱՄՆ-ում ապրելով, գիտենք, որ տենց աշխատողություն կա, էլի, ամերիկյան բուժ սիստեմի մեջ։ Ուրեմն գնացին, եկան, նկարեցին, ուրեմն հիշեցում, որ իմ ձախ երիկամը հեռացված է 2023 թվականին, իհարկե իմ քաղցկեղ սկսել է հենց այդտեղից, երիկամի քաղցկեղ, մետաստազիկ։ Գնացին եկան, մեկ էլ ասում է, մեզ թվում է, որ քո ձախ երիկամի մեջ քարեր կան, այդ քարերն ա տենց ցավում։ Ես իրանց ասացի, որ իմ երիկամը հեռացված է, հետևաբար չի կարող այնտեղ քար լինի, այսինքն չկա երիկամ, որտեղ էդի քար լինի։ Մի խոսքով ջղայնացա, ներվայնացա, դուրս եկա, ցավազրկող խմեցի, ահագին շատ, եկա քնեցի, անցավ, տաք պահեցի, մի խոսքով, այսինքն էլի նորից եղա ես իմ բժիշկը։ Էսի ամերիկյան բուժ սիստեմի հետ կապված մի հատ փոքր հիշեցում, որ ժող ջան, մի շատ հավատացեք, ստեղ ինչ են անում, ուղղակի դեղ են ծախում ձեր վրա, ինչքան որ հնարավոր է շատ, ինչքան որ շատ կարան իրանք քո ապահովագրության հետ խաղ անեն, քաշեն, քաշեն այդ փողերը անիմաստ ու ոչ մեկի հետաքրքիր չի քո առողջական վիճակը։ Այդտեղ հաջորդը, խոսքը գնում է դոնացիաներին իմ GoFundMe account-ի հետ կապված։ Ուրեմն ասեմ, որ ինքը մինչև վերջ չի լրացել այդ գումարը ու վերջերս սկսել են հարցեր, թե որտեղ ծախսվեց այդ գումարները, ինչ եղավ, որոշակի տենց բաներ ստանում եմ, օրինակ, fake account-ներ է բացվում, ինչ որ անիմաստ, տարբեր անուններով, մշին, չգիտեմ, the best, grizzly, սենց ինչ որ 0 follower ունեն, 0 պոստեր են արել, բայց մտնում են Խաչատուր ջան, даже ջան են ասում, որ ժողովուրդը, հա, հասկացան, գնացի Գերմանիա, հետ եկաք, թե չեկաք, չենք հասկանում, հələ մտ отчёт տու, հələ մտ убедить արա, այս փողերը ուր գնաց, սենց բաներ են խոսում։ Ոնց որ գողական սենց ինչ որ բաներ էր տեղի ունենում։ Մի խոսքով ես չեմ պատասխանում նման ապուշներին, բացատրեմ ինչի համար, որտեվ եթե ինչ որ մեկը ուզում է ինչ որ բան իմանա իմ հիվանդության իստորիայից կամ մյուսից, մյուսից, Ամերիկայի Միացյալ Նահանգներում դժվար չի դա գտնել, այդ իստորիան ճարել, թե այդ մարդը ինչերի մեջով է անցել, որտեղ, որ թվականին, քանի հազար անգամ են իրա թևերը ծակել։ Ես даже հիմա կարող եմ ցույց տամ, ասենք իմ այս պահի թևի կապտուկները այդ ծակոցներից ու մյուսից, թե ասենք ամեն ամսվա մեջ ինչքան անգամ են ծակում, արյուն քաշում, մյուսը ստուգում են, ստուգում են այն։ Ուրեմն տվյալ մարդիկ, ովքեր այդ հարցերը տալիս են, ես համոզված եմ, որ ոչ մի մասնակցություն չեն ունեցել դրա մահվքի հետ կապված, բայց ուղղակի մի հատ վատություն անենք, էլի ոնց որ ուղղակի մի հատ զգուշացում ձեզ բոլորիդ, որ վերևը Աստված կա, ես Աստծուն շատ եմ հավատում ու ամբողջ սրտով եմ հավատում ու ես դրանով եմ միայն ունակ կռվելու այս հիվանդության հետ, սենց ասեմ։ Ժող ջան, օգնություն ուզում եք ցուցաբերեք, ցուցաբերեք, եթե չէ, Աստված օրհնի ձեր տները, առողջ լինեք միշտ, ես ոչ ոքից սպասելիք չունեմ ճիշտն ասած։ Այն մարդիկ, ովքեր կոպեկ կոպեկ 5 դոլարով, 7 դոլարով, 9 դոլարով, 8 դոլարով գումարներ են գցել, ես ուղղակի չգիտեմ ինչ ձև հայտնեմ ձեզ շնորհակալություն, որովհետև գիտեմ, որ այս մարդը մի հատ հատված իր ծանր աշխատանքից մյուսից հատկացրել է ինձ ու ես դրա համար այնքան երախտապարտ եմ, որ ամեն օր ես աղոթում եմ ձեր համար, հասկանում եք ինչ ա։ Բայց այն մարդիկ, ովքեր իրականում ոչինչի մասնակցություն չեն ունեցել, այսօր զբաղված են պարապ գործերով, ես ձեզ կխնդրեմ գտնել աշխատանք ու աշխատել, քանզի դուք առողջ եք, ես շատ լավ գիտեմ։ Ես կռվում եմ նրա համար, որ առողջանամ ու գնամ աշխատեմ իմ ընտանիքի համար։ Ես ինձ հաճելի չի նստել, սպասել ինչ-որ մեկ ինձ տա 5 դոլար կամ 10 դոլար, որպեսզի գումար հավաքվի, ես կարողանամ գնամ իմ ոնց որ ասած, այն տեղում, Գերմանիաներում, մնացած տեղերում այդքան ճանապարհների վրա, այդքան անհանգստություններ կրելով, մյուսի գնամ բուժվեմ ու մնացած բաները ու անցնեմ շատ դժվարությունների մեջով։ Հիմա ասեմ, որ այս ամեն ինչը ինչ որ կատարվել է իմ հետ, ինչքան գումար է ծախսվել, ասեմ, հիմնականում ամբողջ գումարը արդեն ծախսվել է։ Ապրելու, հիվանդության, MRI-ների, ճառագայթների, դեղորայքների, բիլերի, հյուրանոցների, սննդի, ոչ եմ շատ գումար է գնացել, Ժորժ ջան, սենց ասեմ։ Ու եթե ինչ-որ մեկ ուզում է տենա կոնկրետ թվերով, ցենտերով, կոպեկներով, թե որը ոնց, խնդրեմ, համեցեք, գրեք ինձ ձեր հեռախոսի համարը, գրեք ինձ ձեր էլեկտրոնի պոչտայի համարը, չգիտեմ մի բան, ես ուղարկեմ այդ ամբողջ ռեպորտները իրանց ռիսիտներով, իրանց կվիտանցիաներով, նայեք, համոզվեք ու ինչ ասեմ, առողջ եղեք դրանից հետո, եթե դա ձեզ տալիս է հոգեկան հանգստություն։ Հիմա ինչ որ վերաբերվում է այն մարդկանց, ովքեր բացում են fake account-ներ ու ուղարկում են ինձ նմանատիպ հիմար, էլի բաներ կա, ուղղակի ես քանզի որոշել եմ չներվանանամ, չջղայնանամ, դա չի նպաստում իմ բուժման պրոցեսին ընդհանրապես, որտեվ իրականում երբ որ մարդ 24 ժամ ունի ցավեր, տվյալ պահին նստած եմ, ունեմ ցավեր, 18 մետաստազ իմ թոքերի վրա աշխատում է հենց հիմա։ Այդ նշանակում է այնքան անդադ ցավում է, մկանային ցավեր, գլխացավեր, բերանի չորացում, մաշկի չորացում, շատ-շատ բաներ, մազերի թափում եւ այլն։ Այսինքն իմ կյանքը էլ առաջվանը չի։ Ես փորձում եմ բերեմ ինչ-որ բան, նմանեցնեմ առաջվանին, բայց առաջվանը չի, բայց էլ եմ ասում, դա կապ չունի, կյանքը գնում է առաջ, մենք ընդմիշտ երիտասարդ չենք մնալու, ինչ-որ բաներ փոխվելու է, բայց 40 տարեկան երիտասարդի համար ինքը նորմալ չի, երբ որ դու 40 տարեկանում արդեն հոգուդ մեջ զգում ես, որ դու 55-60 տարեկան ես, որտեվ չունես էներգիա, ընդամենը մի ժամ, 2 ժամ, հետո դրանից հետո պետքա քնես էլի մի ժամ, 2 ժամ, հետո պետքա անընդհատ խմես ցավազրկող, որպեսզի դու կարողանաս շփվես մարդկանց հետ, չներվանանաս ամեն պստիկ բանից եւ այլն եւ այլն։ Ուզում ասեմ, Աստված ձեզ առողջ պահի, լավ լինեք, պարտադրված պետք չի ինձ օգնություն տալ եւ մնացածը։ Հա, նաեւ մի հատ շատ կարեւոր բան ասեմ։ Ինձ դիմում եք շատ-շատ նամակներով, որ մայրս հիվանդ է, քույրս հիվանդ է, եղբայրս հիվանդ է, ես բոլորիդ առողջություն եմ ցանկանում։ Բայց այսօր ես իմ հնարավորության չափով ինչքան որ կարող եմ փոխանցում եմ ձեզ։ Ես դեպք ա եղել դաժե 150 դոլար փող եմ փոխանցել մեկին, մեկը գրել է, այս ինչ ես փոխանցում։ Ու գալասավո էր թող ինձ, ես ինչ ես փոխանցում։ Մեր ծախսը 17,000 դոլար է, 150 ուղարկես, ասենց բաներ են ու հասկանում եք, շատ բաներ կան, մանր, որ ասում մենք ժողովուրդ էս ուր ենք գնում, խյա սենց էս ամեն ինչը։ Պետք չի պարտադրված ինչ-որ բաներ անել, պետք չի մարդկանց վրա մուննաթ գալ, ոչ ոք պարտավոր չի ձեզ ինչ-որ բան անելու, այդ չարությունը հանեք ձեր մեջից, պետք չի։ Ոչ չարացեք, ոչ էլ չարացեք դիմացինին, այդքան բան։ Իսկ եթե դուք կյանքում ինչ-որ բանի չեք հասել, դա ձեր պրոբլեմն է, իմ պրոբլեմը չի։ Ես իմ կյանքում ինչի հասել եմ, հասել եմ իմ այս մատիկների շնորհիվ։ Աշխատել եմ, աշխատել եմ, աշխատել եմ ու էլի աշխատել եմ ու էլի ուզում եմ աշխատեմ։ Ուղղակի ֆիզիկապես հիմա չեմ կարող աշխատեմ։ Հելում եմ, չեմ կարող աշխատեմ։ Ես շոֆեր եմ եղել, բացի որ դերասան եմ։ Շոֆեր, գրուզավիկ եմ քշել։ Ու դրա մեջ ամոթ բան չի եղել։ Այսօր ես լիքը մարդ եմ տենում իմ կողքերում, շատ տեղերում, որ այդ գործը իրանց հագով չի, այն գործը իրանց հագով չի։ Ժորժ ջան, դա ձեր պրոբլեմն է։ Պրոբլեմը ձեր մեջ փնտրեք, ինչի համար է տենց, ու մի չարացեք ոչ մեկի հանդեպ։ Այդ սաղ նամակները, որ ստանում եմ, այդ բնույթի, սենց չար մարդիկ են, հասկանում ես, մի չարացեք, բարի եղեք, այդքան բան, այսօր բարի եղաք, վաղը բարին կստանաք։ Առողջ եղեք, բոլորիդ ամենալավն եմ ցանկանում, ամենաբարին։ Ու էլ եմ ասում, կան հարցեր, ունեք ինչ-որ բաներ պարզաբանման մյուսի հետ կապված, ասեք, ես իմանամ, ես ամեն ինչի պատրաստ եմ հարցերի պատասխանելու, փաստերով, թղթերով եւ այլն եւ այլն։ Խնդրում եմ կասկածի տակ չդնել իմ հիվանդության պրոցեսը։ Շատ եմ ձեզ խնդրում, այտենց բան մի արեք։ Էլ եմ ասում, վերևը Աստված կա։